Ողջույն բոլորին, օրվա խորհուրդն է հունվարի 12-ի համար, բոլոր նշանների մասին։ Ժամերը լինում են և էկրանին, և մեկնաբանության բաժնում։ Կանխատեսումը կարող եք նայել և արևային, և լուսնային, և ասցինդիենտ նշանով։ Եվ եթե հետաքրքրված եք, ապա կարող եք բաժանորդագրվել ալիքին։ Խոյեր. Այսօր խոյերի ակտիվությունը կբարձրանա, ինչպես մասնագիտական, այնպես էլ ստեղծագործական ոլորտում։ Հաջողություն կբերեն ձեր գործունեության ոլորտի ընդլայնման կամ նոր ուղղություն զարգացնելու հետ կապված հարցերը։ Առավելագույնս օգտագործեք այս օրվա հաջողությունը։ Գնացեք ճանապարհորդության, բանակցությունների, նոր ծանոթություններ հաստատեք։ Ճակատագիրն ինքը կօգնի ձեզ լուծել խնդիրները և կբռնի ձեր ձեռքը։ Տղամարդկանց համար։ Խոյերին շատ հակասական օր է սպասվում։ Մի կողմից կունենաք ձեր նախագծերի իրականացման նոր հեռանկարներ, իսկ մյուս կողմից ամեն քայլափոխի կհանդիպեք խոչընդոտներին, որոնք կհատեն ձեր բոլոր նախկին քայլերը։ Կանանց համար, դրամատիկ համար այս շատ դժվարությունները ընդհանուր լեզուն չեն ավելացնի ձեր որոշումների վրա։ Ձեր բիզնես գործընկերների կամ այն ընկերության ղեկավարության շրջանում, որտեղ աշխատում եք։ Եթե չկարողանաք զսպել ձեր զգացմունքները, կհայտնվեք շատ անհարմար իրավիճակում, որը կպչացնի ձեր հեղինակությունը։ Անձնական կյանք։ Դուք շատ երկար ժամանակ մենակ եք եղել, հավանական է, որ ընդհանրապես չեք հասկանում մարդկանց։ Խոյը պետք է հույսը դնի ճակատագրի կամքի վրա։ Դա ցույց կտա մի մարդու, ում հետ դուք կարող եք շատ երջանիկ լինել, և այս ամբողջ ընթացքում նա ձեզանից հեռու չի եղել։ Ուշադիր եղեք նշանների նկատմամբ, սովորեք դրանք ճիշտ հասկանալ, ուշադրություն դարձրեք ձեր երազներին, դրանցում շատ պատասխաններ կգտնեք։ Ֆինանսներ. Այսօր կարող եք սխալվել ձեր հաշվարկներում, ինչը կարող է հանգեցնել ձեր շահույթի մեծ մասնաբաժնի կորստի, իսկ արդյունքում մեծ խնդիրներ առաջանան։ Այս իրավիճակում խոյը պետք է հույսը դնի միայն մտերիմների վրա, ձեր խնդիրները չվստահեք չստուգված մարդկանց։ Եթե ամեն ինչ ճիշտ անեք, օրվա երկրորդ կեսը կկայունացնի ձեր դիրքերը, և դուք կարող եք հանգիստ ուղղել ձեր բոլոր սխալները։ Ձեր կարևոր ժամը առավոտյան 9-ից մինչև 11:00-ն է, իսկ գույնը մանուշակագույնը։ Ցուլեր. Այսօր ստեղծագործական մասնագիտությամբ զբաղվող ցուլերը հաջողակ կլինեն։ Մի վախեցեք ձեր ստեղծագործական գաղափարները առօրյա կյանք բերել։ Նրանք կարող են անմիջապես չհաստատվել, բայց արդյունքը կլինի գերազանց։ Օրվա երկրորդ կեսը հարմար է ռոմանտիկ հանդիպումների համար, սակայն դրա համար պետք չէ տանը մնալ։ Ընկերների հետ գնացեք որոշ հանրային միջոցառումների։ Տղամարդկանց համար. Ցուլերին հաջող օր է սպասվում, բախտը կուղեկցի ձեր բոլոր գործերում։ Շահավետ պայմանագրեր, հետաքրքիր առաջարկներ, ամեն ինչում օգուտներ կգտնեք ձեր և ձեր բիզնեսի համար։ Այսօր շատ նոր մարդկանց կհանդիպեք։ Շփվելու մեջ եղեք քաղաքավարի, այսօր ձեր ծանոթություններից շատերը ապագայում օգտակար կլինեն ձեզ համար։ Եվ փորձեք բաց չթողնել ձեր անհրաժեշտ տեղեկատվությունը։ Կանանց համար, օրվա առաջին կեսը ցուլին օգտակար շփումներ ու հանդիպումներ կպարգևի հին ընկերների հետ։ Կարող եք հույս դնել նվերների և հաճելի ընակնկալների վրա։ Օրվա երկրորդ կեսը հարմար կլինի հրատապ խնդիրների լուծման համար։ Այսօր ձեզ լիովին երջանիկ մարդ կզգաք, ով ամեն ինչում հաջողության է հասնում։ Զգուշացեք բիզնեսում խաբեության դիմելուց, սա ձեր բախտը կշեղի ձեզանից։ Անձնական կյանք, սիրելիի հետ վեճը կարող է անհանգստացնել ցուլին։ Ձեր բոլոր մտքերը միայն դրանով են զբաղված։ Ողջ օրվա ընթացքում լցված կլինեք բացասական հույզերով, կունենաք միայն մեկ ցանկություն՝ բարձրաձայն շրխկացնել դուռը։ Փորձեք ինքներդ ձեզ հավաքել, դրանով կարող եք խզել ցանկացած հարաբերություն։ Կանգնեք և մտածեք, թե արդյոք պատրաստ եք հեռանալ հիմա։ Ֆինանսներ. Այսօր դուք կարող եք ձեզ շատ բան թույլ տալ, գնալ գնումների, գնել այն, ինչ վաղուց երազել եք։ Լինի դա զարդեր, իրեր, թե նոր կահույք, կարևոր չէ, գլխավորն այն է, որ դա ձեզ դուր է գալիս։ Ձեր քրտնաջան աշխատանքը պետք է պարգևատրվի այնպես, ինչպես արժանի է։ Մոտ ապագայում սպասվող բարձրացումը և դրա հետ մեկտեղ աշխատավարձի բարձրացումը ցուլին վստահություն կհաղորդի ապագայի նկատմամբ։ Ձեր կարևոր ժամն է 17:45-ից մինչև 19:00, իսկ գույնը սպիտակը։ Եկվորյակներ. Շատ զբաղված օր է սպասվում, երբ շատ բան կախված է եկվորյակի արձագանքից և գործելու պատրաստակամությունից։ Ստեղծագործողներին ապշեցուցիչ հաջողություն է սպասվում,
Դուք պետք է հնարավորինս զգույշ վարվեք գումարի հետ։ Հնարավոր են խարդախություններ։ Օրը հիանալի է նաև երկար ճանապարհությունների համար։ Տղամարդկանց համար երկվորյակները պետք է դադարեն չափազանց պահանջկոտ լինել։ Նրանք չպետք է իրենց կարծիքը պարտադրեն նրանց, ովքեր դա չեն խնդրում։ Սա առաջին հերթին վերաբերվում է ձեր սիրելիներին։ Համբերեք և սովորեք լսել, այլապես ձեր երջանկությունը կարող է սասանվել։ Օգտագործեք ձեր զայրույթը, ձեր աշխատանքում, դուք կարող եք շատ բանի հասնել։ Այնպես որ աշխատեք առավելագույնի հասցնել ձեր ներուժը։ Կանանց համար, դուք վաղուց եք պլանավորում հոգ տանել ձեր և ձեր ֆիզիկական մարմնի մասին։ Երկվորյակների այս շրջանը երբեք ավելի հարմար չի եղել դրա համար։ Եթե չեք կարող հրաժարվել, ապա գոնե կրճատեք քաղցրավենիքի և աղանդների օգտագործումը։ Ասած ժամանակ տրամադրեք մարզասրահ կամ լողավազան այցելելու համար։ Եթե որոշել եք հոգ տանել ձեր մասին, չպետք է հրաժարվեք 2 կամ 3 այցելություններից հետո։ Թող հիանալի զգեստը, որը ձեզ չի բավականացնում, ծառայի որպես խթան։ Անձնական կյանք։ Այսօր երկվորյակների օրը ստեղծված է սիրո համար։ Եթե դուք հարաբերությունների մեջ եք, ապա անցկացրեք անմոռանալի արձակուրդ ձեր ընտանիքի հետ միասին։ Խորոված բնության գրկում, զբոսանք այգում, ինչ էլ որ լինի, դա իսկապես ձեզ կմիավորի և շատ դրական հույզեր կպարգևի։ Եթե դեռ ամուրի եք, ժամանակն է պատրաստ լինել ռոմանտիկ հարաբերությունների, հավատալ լավագույնին, և դա անպայման կկատարվի ձեզ հետ։ Ֆինանսներ. Երկվորյակներին օրեցօր ավելի ու ավելի է իրենց գոհացնում ֆինանսական վիճակը։ Դուք հասել եք եկամտի նոր մակարդակի, երբ նույնիսկ առանց ձեր անմիջական մասնակցության ձեր բյուջեն համալրվում է։ Մոտ ապագայում սպասեք նոր շահավետ առաջարկի կամ կարող եք ինքներդ ձեզ փորձել վիճակախաղում։ Շահելու մեծ հնարավորություն կա, բախտը ձեր կողքին է։ Ձեր կարևոր ժամն է 10-ից մինչև 12:00, իսկ գույնը խուսափեք կանաչ գույնից։ Խեցգետիններ. Տղամարդկանց համար։ Տղամարդիկ այսօր կարող են գլուխ հանել ցանկացած նախագծից, նույնիսկ եթե առաջին հայացքից այն ձախողված է թվում, դուք կարող եք առավելագույն օգուտ քաղել դրանից։ Խեցգետինները հստակ տեսնում են իրենց նպատակը և գիտեն, ինչպես հասնել դրան։ Նպատակին ընթանալով խեցգետինները չպետք է ուշադրություն դարձնեն դժվարություններին, նույնիսկ եթե ինչ-որ բան չստացվեց, թույլ մի տվեք, որ դա ձեզ անհանգստացնի այսօր։ Ամեն ինչ շրջելի է։ Ձեր հաստատակամությունը ձեզ բոլոր հնարավորությունները կտա հասնելու այն, ինչ այդքան շատ եք ցանկանում։ Այս փուլում դուք պետք է խուսափեք ցանկացած կոնֆլիկտից, ինչպես սիրելիների, այնպես էլ գործընկերների հետ։ Դա կարող է երկար ժամանակ անհանգստացնել ձեզ։ Կանանց համար։ Կանայք պետք է ուշադրություն դարձնեն իրենց սիրելիներին։ Նրանք աջակցության կարիք ունեն։ Փորձեք անել հնարավոր ամեն ինչ նրանց աջակցելու համար։ Մի վախեցեք ռիսկի դիմել, միայն այսպես կարող եք հասնել ձեր նպատակին այս փուլում։ Միևնույն ժամանակ փորձեք մոռանալ ձեր ինքնավստահության մասին, թույլ մի տվեք, որ այլ մարդիկ, ովքեր հավատում են ձեզ, կասկածեն ձեր որոշումների ճշտության մեջ։ Պետք չէ վելուծել սխալները, դա կլինի ժամանակի անհարկի վատնում և բաց թողնված շանսեր։ Անձնական կյանք, խեցգետինները չափից դուրս սիրառատ են, ժամանակն է ընտրություն կատարելու։ Պարզապես աշխատեք չսխալվել և ընտրեք այն մարդուն, ում հետ իսկապես երջանիկ կլինեք։ Որպեսզի հարաբերությունները մոտ ապագայում չդադարեն, դուք պետք է չափավորեք ձեր եսասիրությունը։ Սովորեք լսել ձեր սիրելին և փորձեք չընդունել էքսցենտրիկ և միակողմանի որոշումներ։ Ֆինանսներ. Այսօր բոլոր ձեռնարկումները մեծ արդյունքներ և բավականին շոշափելի շահույթ կբերեն խեցգետիններին։ Կեսօրից հետո ավելի լավ է հրաժարվել կարևոր որոշումներից և որևէ փաստաթուղթ ստորագրելուց։ Հնարավոր են լուրջ սխալներ, որոնք կարող են տապալել ձեր բոլոր ձեռքբերումները։ Դրա համար ավելի լավ է վայելել հաջողությունը, ամեն ինչ մի կողմ դնելով։ Ձեր կարևոր ժամը 12:30-ից մինչև 15:00-ը, իսկ գույնը երկնագույնը։ Առուցներ. Տղամարդկանց համար ժամանակն է, որ տղամարդիկ դադարեն հետաձգել մարզասրահ հաճախելը։ Նստակյաց ապրելակերպն արդեն բազմաթիվ խնդիրներ է առաջացնում։ Ֆիզիկական ակտիվությունը ձեզ պետք։ Ազատեք ձեր էներգիան, նախքան այն կվերածվի ագրեսիայի։ Ինչ էլ որ մտքում ունենաք, կկարողանաք այն կյանքի կոչել։ Առուցի մոտ բոլոր հարցերում տեսանելի է վարպետության բարձր մակարդակը։ Մյուս մարդիկ նկատում են դա, հավանություն են տալիս ձեր որոշումներին և հիանում ձեր քրտնաջան աշխատանքով։
Այժմ սա հենց այն է, ինչ ձեզ հարկավոր է։ Նրանց հավանությունը ձեզ էներգիա է տալիս, և դուք պատրաստ եք նվաճել ցանկացած բարձրունք։ Կանանց համար։ Կանայք չպետք է կասկածեն իրենց որոշումներին և զբաղվեն դատարկ ինքնազննությամբ։ Այդ դեպքում դուք ժամանակ կունենաք անելու այն ամենը, ինչ նախատեսված էր։ Առուսներն այսօր ստրեսի մեջ կլինեն։ Դուք սպառնալիք եք տեսնում ամեն ինչի և բոլորի մեջ։ Նախ և առաջ կարող են տուժել ձեր հարաբերությունները ձեր սիրելիի հետ, իսկ գործընկերները կարող են ձեր հանդեպ դժգոհություն ունենալ։ Պարզապես պետք է հանգստություն պահպանել, հանգստյան օր վերցնել, հանգստանալ, ավելի շատ ժամանակ տրամադրել երեխաներին, նրանք կկարողանան ձեզ դուրս բերել այս վիճակից։ Անձնական կյանք. Անձնական կյանքում սպասվում են լուրջ թուրիմացություններ, որոնք կարող են առուծին տանել վեճերի ու բաժանման նաև։ Եթե այս հարաբերությունները ձեզ համար թանկ են, ոչ մի դեպքում կոնֆլիկտի մեջ մի մտեք, հանձնվեք, գլխավորն այս դժվարին պահը վերապրելն է։ Խնդիրները կարող են լուծվել ավելի ուշ, կարևոր է, որ ձեր սիրելին մնա ձեզ հետ։ Դուք պետք է լսեք ձեր ինտուիցիային։ Ֆինանսներ. Առուսներն իրենց ոգևորությամբ ու անհամբերությամբ ստիպում են բոլորին իրեն շրջապատում աշխատել։ Ինչ էլ որ ձեռնարկեք, ամեն ինչ արվում է ձեր ձեռքերում։ Ձեզ համար ոչինչ չի արժենա ցանկացած բիզնեսում հաջողության հասնելու և ինքները ձեզ համար կարիերա ստեղծելու համար։ Միակ նախազգուշացումն այն է, որ ձեզ հարկավոր չէ անցնել այլ մարդկանց գլխի վրայով և օգտագործել դրանք ձեր սեփական նպատակի համար։ Ձեր կարևոր ժամը 15-ից մինչև 17:00-ն է, իսկ գույնը կանաչը։ Կույսեր. Այսօր կույսերը պետք է զգուշանան աննշան վնասվածքներից և կոնֆլիկտային իրավիճակներից։ Հնարավորության դեպքում խուսափեք ճանապարհորդություններից և երբեք մի խառնվեք բամբասանքների մեջ։ Նույնիսկ եթե հասկանում եք, որ ինչ-որ մեկը սխալ է, բացատրեք նրան, ընտրելով ճիշտ բառերը։ Այսօր ձեր ծրագրած գնումները հաջող կանցնեն։ Դուք կամ մեծ զեղչեր կստանաք, կամ էլ բոնուս կստանաք ձեր գնումով։ Տղամարդկանց համար։ Այսօր կույսերը ստիպված կլինեն պայքարել գայթակղությունների դեմ։ Դուք պետք է անցնեք ուժի այս թեստը։ Մի փորձեք թեթևացնել ձեր գլխին եկած խնդիրները ալկոհոլով, չափից շատ ուտելով կամ անառակ հարաբերություններով։ Լավ հանգիստ կամ մեդիտացիան, մերսումը և լողավազան գնալը կօգնի ձեզ պայքարել ստրեսի դեմ, ինչպես նաև գտնել ներքին հավասարակշռություն։ Կանանց համար, այսօր կույսերն ավելի քան երբևէ կտուժան փոփոխական եղանակից։ Դա կարող է առաջացնել գլխացավեր և արյան ճնշման բարձրացում։ Դուք չպետք է պայքարեք դրա դեմ, եթե հնարավոր է ավելի լավ է հեռանալ աշխատանքից և տնային գործերից և հանգստանալ։ Հանգիստը ամենայն հավանականությամբ կվերացնի բնական անոմալիաների բացասական հետևանքները և ձեր տրամադրությունը, ինչպես նաև ձեր կատարողականությունը կբարելավի։ Անձնական կյանք, սիրային հարաբերությունները, բացի ուրախությունից, կարող են նաև հակառակ պահեր բերել կույսերին։ Փորձեք համառորեն դիմանալ դրանց և սառը գլխով լուծել խնդիրները։ Եթե ամուրի եք, միանգամայն հնարավոր է, որ համակրանք զգաք մեկի կողմից, ում ճանաչում եք շատ երկար տարիներ։ Եվ այսօրվանից ձեր ընկերությունը կտեղափոխվի հարաբերությունների զարգացման այլ փուլ։ Ֆինանսներ, կույսերը չպետք է ճնշեն այսօր գնումներ կատարելու իրենց ցանկությունը։ Մի մերժեք ձեզ փոքրիկ հաճույքներից, հատկապես եթե հասկանում եք, որ ձեր բյուջեն այժմ վտանգված չէ։ Սա ձեզ կուրախացնի, եթե դուք աստիճանաբար կմոռանաք անցած շրջանի անախորժությունները և ձեզ շատ ավելի լավ կզգաք։ Քնելուց առաջ անպայման զբոսնեք մաքուր օդում։ Ձեզ համար այսօր կարևոր ժամ և գույն չկա։ Կշարկներ. Տղամարդկանց համար. Հրատապ գործերը կշարկներին ոչ մի րոպե ազատ ժամանակ չեն թողնի։ Շատ էներգիան կարող է օգնել կշերտներին, ոչ միայն հասնել աննախադեպ բարձրունքների, այլև ոչնչացնել այն ամենը, ինչ նրանք ստեղծել են։ Փորձեք դուրս չգալ թույլատրված սահմանից այն կողմ և մի տրվեք ձեր ներքին վախերին, որոնք ստիպում են ձեզ հապճեպ և հաճախ սխալ որոշումներ կայացնել։ Մի վիրավորեք ձեզ սիրելիներին, աշխատեք ժամանակ անցկացնել ընկերների հետ։ Կանանց համար. Կանանց սպասվում է կասկածի և ընտրության օր։ Անապահովության շատ ուժեղ զգացումը կարող է ձեզ շատ խնդիրներ բերել։ Փորձեք ճնշել այն ձեր մեջ, քանի դեռ ուշ չէ։ Այսօր դուք անուշադրության չեք մնա, ոչ միայն ընկերների, այլև ղեկավարության կողմից, որոնք գոհ կլինեն ձեր հաջողություններով ու աշխատասիրությամբ։ Բայց գործընկերների մեջ կլինեն այնպիսի, ովքեր կարող են նախանձել ձեզ, կարող են լինել խայթոցներ։ Աշխատեք բաց կոնֆլիկտի մեջ չմտնել, ավելի շատ բան կկործնեք։ Սպասեք, ամեն ինչ ժամանակի ընթացքում կանցնի։
Անձնական կյանք։ Անձնական կյանքում կշիռները պետք է ինչ-որ բան փոխեն։ Ձեր հարաբերությունները կարծես փակուղում են։ Դուք պետք է ճիշտ ուղղություն ընտրեք դրա հետագա զարգացման համար։ Կարևորը ձեր ցանկություններն ու նպատակները համընկնեն են, որի դեպքում դուք իսկապես ճիշտ ուղու վրա կլինեք։ Թույլ մի տվեք, որ առօրյան մտնի ձեր կյանք։ Նվերներ մատուցեք և միմյանց համար անակնկալներ կազմակերպեք։ Ֆինանսներ. Կշիռները շատ բանի են հասել, բայց դուք բոլոր հնարավորություններն ունեք լրջորեն փոխելու ձեր կյանքը։ Մասնագիտական գործունեության փոփոխությունը ձեզ խթան կհանդիսանա կարիերայի սանդուղքով բարձրանալու համար։ Դա էլ իր հերթին կբարելավի ձեր ֆինանսական վիճակը։ Ձեր կարգավիճակը կփոխվի և ձեր կենսամակարդակը կբարձրանա։ Ձեզ համար այսօր կարևոր ժամ և գույն չկա։ Կարիչներ. Տղամարդկանց համար. Տղամարդիկ հաճելի օր կունենան, որը նրանք կարող են ամբողջությամբ նվիրել իրենց։ Կարիչների համար հիմա հիանալի ժամանակ է հանգստանալու համար։ Դուք կարող եք նաև ճանապարհորդություն պլանավորել։ Հավաքվեք ընկերներով և դուրս եկեք քաղաքից դուրս դեպի բնության գիրկ, որտեղ հիանալի ժամանակ կանցկացնեք։ Դա կլինի ձկնորսություն, թե պարզապես հանգստանալ խորովածի ներքո, դա նշանակություն չունի։ Փորձեք առավելագույնս օգտագործել հանգստյան օրերը, որպեսզի բավարար էներգիա ունենաք գալիք աշխատանքային շփաթվա համար, որն ամենահեշտը չի լինի։ Կանանց համար. Կանայք պետք է հոգ տանեն իրենց առողջության մասին։ Փորձեն այցելել բժշկի, հետազոտվել և հետևել անհրաժեշտ ցուցումներին։ Կեսօրից հետո կարիչների համար գնումները բարենպաստ կլինեն։ Այսօր կարիչների համար հիանալի օր է ամեն նորի համար։ Եթե որոշել եք փոխել ձեր մասնագիտական գործունեությունը կամ պատրաստվում եք խորացված վերապատրաստման դասընթացներ անցնել, ապա այս ուղղությունները հաջող կլինեն։ Փորձեք ժամանակ գտնել անելու այն, ինչով իսկապես հետաքրքրված եք։ Հիշեք ձեր հոբիները, սա կօգնի ձեզ հանգստանալ և լավ ժամանակ անցկացնել։ Անձնական կյանք. Այսօր կատարյալ օր է կարիչների համար ձեր զուգընկերոջ հետ միասին ժամանակ անցկացնելու, ավելի ճիշտ ակտիվ հանգստի համար։ Գնացեք ակումբ, ռեստորան կամ պարզապես այցելեք ընկերներին, հիանալի ժամանակ կանցկացնեք։ Բայց եթե դուք ամուրի եք, ապա ձեզ սպասվում է հետաքրքիր ռոմանտիկ ծանոթություն։ Այդ հանդիպումը հաստատ չեք մոռանա։ Ֆինանսներ. Կարիչների նյութական վիճակն այսօր քիչ թե շատ կայուն է, մոտ ապագայում սպասեք դրամական մեծ համալրում։ Գումարը ուղղակիորեն կախված կլինի ձեր ընթացիկ ուղևորությունից և հաջող բանակցություններից, այնպես որ դուք պետք է ամեն ինչ տաք ցանկալի արդյունքի հասնելու համար։ Ձեր կարևոր ժամը 17-ից մինչև 19:00-ն է, իսկ գույնը կանաչը։ Աղեղնավորներ. Աղեղնավորներին սպասվում է մի շրջան, որը կատարյալ է նախորդ օրվա ծրագրերն իրականացնելու համար։ Եթե երկար ժամանակ ընտրության առաջ էիք կանգնել, ապա հիմա այն անելու ժամանակն է։ Մասնագիտական գործունեության փոփոխությունը հաջողություն կբերի, և ստեղծագործ մարդիկ իրենց համար նոր ուղություն կբացահայտեն։ Փոփոխություններ են սպասվում նաև ընտանեկան հարաբերություններում, բայց դա ձեզանից է կախված, դրանք լավը կլինեն, թե բացասական։ Տղամարդկանց համար հետաքրքրասեր միտքն ու ջանասիրությունը օգնել են ձեզ ձեռք կբերել բավականաչափ փորձ ինքնուրույն կարևոր որոշումներ կայացնելու համար։ Ավելի ուշադիր նայեք ձեր շրջապատին, ժամանակն է սկսել հասկանալ մարդկանց։ Չարագործները, ովքեր զայրացած են ձեր հաջողությունից, կարող են վնասել ձեր աշխատանքին։ Ավելի լավ է սահմանափակել շփումը նման մարդկանց հետ։ Կանանց համար աղեղնավորը պետք է ժամանակ տրամադրի իր ինքնազարգացմանը։ Սա մոտ ապագայում ձեզ շատ կօգնի, կկարողանաք փոխել ձեր մասնագիտական գործունեությունը, ընտրել այն, ինչ ձեզ դուր է գալիս և որտեղ անընդհատ զբաղված չեք լինի։ Անձնական կյանքը կկարողանաք կարգի բերել։ Գումար մի խնայեք ձեր զարգացման վրա, ամեն ինչ կվճարվի տոկոսներով։ Անձնական կյանք. Բնական համեստության և անվճռականության պատճառով կարող եք կորցնել այն մարդուն, ում իսկապես դուր եք գալիս։ Փորձեք ինքներդ ձեզ հավաքել, կատարեք առաջին քայլը, փորձեք գոնե զրույց սկսել։ Եվ այսպես փոքր քայլերով դուք անպայման կհասնեք ձեր նպատակին։ Երբ փոխադարձ համակրանք եք զգում, ձեր անվճռականությունից ոչ մի հետք չի մնա։ Ֆինանսներ. Այսօր աղեղնավորն ունի բոլոր հնարավորությունները ապագա նյութական բարեկեցության հիմքերը դնելու համար։ Նրբորեն մերժեք այլ մարդկանց խորհուրդները։ Այժմ դուք ինքներդ հիանալի գիտեք, թե ինչ և ինչպես պետք է անել։ Դրսի օգնությունը միայն կարող է խանգարել։ Իսվեք ձեր ծրագրերով և հաջողություններով և հստակ համոզվեք, որ ամեն ինչ ձեզ մոտ ստացվել է։
Դես համար կարևոր, գույն եւ ժամ այսօր չկա։ Այդեղ ջուրն էր, տղամարդկանց համար։ Այսօր ոչ ոք չի կարող փչացնել տղամարդկանց տրամադրությունը։ Նրանք ավելի գոհ են իրենցից, իրենց հաջողություններից եւ արդյունավետությունից, քան երբեւե։ Ինչ էլ որ անեն այսօր, ամեն ինչ կստացվի եւ իրենց համար շատ ազատ ժամանակ կմնա։ Ժամանակն է, որ այդ աղջիկները հոգ տանեն իրենց եւ իրենց ֆիզիկական առողջության մասին։ Դուք անպայման ֆիզիկական ակտիվության կարիք ունեք եւ կարեւոր չէ, ինքնուրույն եք սպորտով զբաղվում, թե հաճախում եք մարզասրահ։ Ամեն դեպքում կարճ ժամանակ անց դուք կտեսնեք արդյունքը եւ ձեր ինքնազգացողությունը կբարելավի։ Ավելի հաճախ զբոսնեք մաքուր օդում եւ ակտիվ հանգստացեք։ Կանանց համար, կանայք այսօր հնարավորություն կունենան ցուցադրելու իրենց տաղանդները։ Ձեզ կգնահատեն, եթե վերջին պահին չվախենաք ձեր նկատմամբ ավելացած հետաքրքրությունից։ Աշխատեք խուսափել տհաճ մարդկանց հետ շփվելուց։ Հակառակ դեպքում նրանց բացասական ազդեցությունը կարող է լրջորեն վնասել ձեզ։ Հեռախոսով դատարկ խոսակցությունները թողեք մեկ այլ օր։ Խորասուզվեք աշխատանքի մեջ։ Շատ անավարտ գործեր ունեք, որոնք ծանրացնում են ձեզ։ Այսօր հատկապես ճանապարհին շատ զգուշ եղեք։ Անձնական կյանք։ Այսօր այդ աղջիկները պետք է զգուշ լինեն կատակելիս, սիրախաղ անելիս կամ հաճախախոսություններ անելիս, հատկապես գործընկերոջը։ Դա կարող է սխալ ընկալվել եւ ձեր մեջքի հետևում բոլոր տեսակի լուրեր կտարածվեն։ Դուք չպետք է եւս մեկ անգամ վտանգի ենթարկեք ձեր հեղինակությունն ու հարաբերությունները, եթե խոսակցությունները հասնեն ձեր զուգընկերոջը։ Ֆինանսներ, համբերատար եղեք։ Ամենահեշտ պահը չի առջևում, երբ բարեկեցությունը կախված է ոչ միայն ձեզանից։ Ձեր նպատակին հասնելու համար դուք պետք է սիրալի լինեք մարդկանց հետ։ Ձեր հպարտությունն ու ինքնագնահատականը կարող են դժալ, բայց թող ձեզ ջերմացնի այն միտքը, որ արդյունքն արժե այն եւ դուք այլևս կախված չեք լինի որևէ մեկից։ Ձեր կարևոր ժամը 13-ից մինչև 15:00-ը, իսկ գույնը կապույտը։ Ջրհոսներ, այսօր շատ հաջող օր կլինի ջրհոսների համար։ Ինչ էլ անեք, ամեն ինչ հարթ կանցնի։ Տղամարդկանց համար հիանալի օր է, որը հարմար է ձեր բիզնեսի համար։ Ազատորեն կնքեք պայմանագրեր եւ փնտրեք բիզնես գործընկերներ։ Նոր ծանոթությունը ջրհոսին հիանալի ընկեր եւ օգնական կպարգևի։ Այսօր պետք է խուսափեք սպորտով զբաղվելուց, քանի որ մեծ է վնասված կստանալու վտանգը։ Ավելի լավ է քնելուց առաջ մաքուր օդում զբոսնեք, դա ձեզ ուշ կտա եւ կթույլատրի նյարդային լարվածությունը ծանր օրվանից հետո։ Կանանց համար, կանայք կարող են ունենալ գաղտնի երկրպագու, սպասեք հաճելի անակնկալներ եւ նվելներ։ Հարմար պահ է տնային տոնակատարություն կազմակերպելու եւ հարազատներին հրավիրելու համար։ Սա հիանալի հնարավորություն կլինի նրանցից ոմանց հանդիպելու եւ հարաբերություններ հաստատելու համար։ Հենց առավոտից ջրհոսների համար ամեն ինչ ըստ պլանի չի ընթանա։ Ձեր բնական հետաքրքրության շնորհիվ կարող եք տհաճ իրավիճակի մեջ ընկնել։ Այսօր փորձեք հուսափել կոնֆլիկտներից եւ բախումներից, եթե չեք ցանկանում որևէ բանում ձեզ մեղադրել։ Ձեր օրվա երկրորդ կեսը բավականին կայուն է։ Երեկոյան ձեզ սպասվում է լավ նորություններ, որոնք կփակեն ձեր օրվա ողջ բացասականը։ Անձնական կյանք։ Ջրհոսներն այսօր կլինեն ուշադրության կենտրոնում։ Բոլոր հայացքները կկենտրոնանան միայն ձեզ վրա։ Օգտվեք պահից, սիրախաղ արեք, հմայեք, եւ դա ձեզ կարող է բերել ոչ միայն բարոյական հաճույք։ Եթե ամուրի եք, այսօր ժամանակն է շահելու ինչ որ մեկի անհասանելի սիրտը։ Ֆինանսներ, ջրհոսների համար այսօր հիանալի օր է ցանկացած ֆինանսական գործարքի համար։ Հատկապես բախտը կբերի նրանց, ում աշխատանքը կապված է կոմերցիոն գործունեության հետ։ Ձեր ցանկացած գործողություն, լինի դա մեծ պայմանագրերի կնքում, գործունեության ուղղություններ փոխելը, թե նույնիսկ որոշ ռիսկային գործողություններ, ձախողված նախագծերով ամեն ինչ արդարացված կլինի եւ կբերի ակնկալվող շահույթ։ Ձեր այսօրվա կարևոր ժամն է 14-ից մինչև 15:00, իսկ գույնը մանուշակագույն է։ Ձկներ, տղամարդկանց համար, տղամարդիկ պետք է վերանայեն իրենց վերաբերմունքը ընկերների նկատմամբ։ Այսօր նրանք կարող են ցույց տալ իրենց այն կողմը, հակառակ կողմը, որը դուք դեռ չեք ճանաչել։ Ձկների համար սա տհաճ անակնկալ կլինի։ Այն ամենը, ինչ ստեղծել է ձկները վերջին անգամ, կարող է փլուզվել մեկ վայրկյանում։ Հիասթափությունը, որը դուք զգում եք, կարող է հանգեցնել հուզական կամ ֆիզիկական հյուծման։ Այնուամենայնիվ, կյանքի այս անախորժությունները չպետք է մղեն ձեզ ալկոհոլ օգտագործելու։ Եթե սկսեք խղճալ ինքներդ ձեզ, ապա դա միայն կվատանա։ Ավելի լավ է հաշվի առնել ձեր թույլ տված սխալները
Եվ ամեն ինչ նորից սկսել։ Կանանց համար։ Այսօր կանայք չպետք է շատ գումար ծախսեն, ինչպես նաև չպետք է պարտքով գումար տան, քանի որ դուք կարող եք այլևս չտեսնել այդ գումարը։ Փորձեք չխաբել, հակառակ դեպքում դա հակադարձ արդյունք կտա ձեզ։ Ձկները պետք է սկսեն ամրապնդել իրենց իմունիտետը, ֆիզիկական վարժություններ անել, շնչառական վարժություններ անել, քանի որ այս ժամանակահատվածում դուք առավել ենթակա եք մրսածության։ Ավելի հաճախ դուրս եկեք, քնելուց առաջ քայլեք, օդափոխեք սենյակները, հոգ տարեք ձեր առողջության մասին։ Անձնական կյանքում շատ լավ նորություններ են սպասվում։ Անձնական կյանք, աշխատանքն ու առօրյա խնդիրները, որոնք կուտակվել են ձկների վրա, կարող են ամբողջությամբ փչացնել երեկոյի ռոմանտիկ ժամադրությունը, նաև տրամադրությունը։ Որպեսզի ձեր երեկոյան ժամադրությունը ձախողման եզրին չհայտնվի, չպետք է որևէ նոր բան սկսել և հետևել ձեր գործընկերների օրինակին, ովքեր անընդհատ ձեզանից օգնություն են ակնկալում։ Այսօր թող նրանք անեն առանց ձեզ։ Դուք կանցկացնեք ամուրանալի երեկո։ Ֆինանսներ. Այսօր ձկները կարող են շատ բան անել։ Կարծես օրը ստեղծված է հենց ձեզ համար։ Սպասվում է ձեր բյուջեի բավականին զգալի համալրում։ Դրան ոչինչ չի կարող խանգարել, նույնիսկ ձեր ամենառիսկային գործողություններն ու չմտածված գործարքները։ Բախտը այսօր ձեր կողքին է։ Աշխատեք այսօր մեծ, թանկարժեք իրեր չգնել։ Ավելի լավ է հետ կանգնել այս ամենից։ Ձեզ համար կարևոր ժամ և գույն այսօր չկա։ Այսքանը սիրելիներս, ձեզ մաղթում եմ հաճելի օր։